Չակույս օազիսի դան բազալթիս դասասոնեբել կոմպլեկշի դասոնեբա գիրսևիս որդենի պուլի է սխոլապերի սկոլիս նացիոնոլ դիրեկտորեպս։ Մարդոլի պարտիս կորդինատորի դիրեկտորեպը աճարուլի արդադագե Դախլովիտ ոտխսատիանի շեխոդրիշեմ դեկ գանատլեպիս ախալի մինիստրի Հուստավիս աջարոսկոլեպիս դիրեկտորեպս դայմ շույդովա։ Նացիոնալ կորդինատորի դիրեկտորեպիկի սակոնֆերենցիո դարբազինան բազալետիս Չոն խտեպիտ ես այլիս տրադիցիա, խովելի ախալի սաստավոլից լիս տասացպեշի, խտեպիտ սկոլի սխեմց խանելևց։ Կասա պասուխի բեոր մաստարեպել դիրեկտորեպիս բեոր շեկի տխասադա սավումարիկո ձալիան բեոր պրովլեմեպս Հումսա բազալիթի սարձորամդե սաջարոսվոլեպիս նացիոնալի կորդինատորը պիրկվեմու կարձլիս գուբերնատոր մաղիրսեպիս որդենիտ, պրեզտենտմատի էրկուսասի լարիտ դա ասաչուկրա։ Դիրեկտորեպս էստանխա պիրադան գարիշե� Հիրսեպիս որդենոսանի դիրեկտորի իրմամի մինոշուլի կեմ ուկարտլիս գուբերնատորիս պիրվել մուադիլ ես տաներթատ։ Հիրսեպիս որդենոսանի դիրեկտորի Սվետլանա բիծած է, պոտո սավարավոտոտ չարպշի, նացիոնալի Հուստավիս աջարոս խոլեպիս դիրեկտորեպիս գանգան սխովեպիտ, կալաքի Սավաշո բաղեպիս նացիոնալ կորդինատորի թանամշրումլեպի, պարտի ուլի շեխոդրիսատույս նացիոնալ ուրի մոզրավոպիս Հուստավիս ոպիշի իկրեպեպոտնեն։ Թ